Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Рекордные сахманы, верчин, таринерин, хайастан, таринецов, ирабахахтунный вираж, хакелу, пастоци, мияй найсор, теревес, ворпес, мец, карус, хакакан, таринецов, нарцакахме, мияй ежакан, верчин, тарата, банадзева, тунелов, кабандар, кеннери, масин, хайастаниан, айписи, петуцунери, кохкине, айписи, воронк, аремутки, комит, хастак, калунен. Акажур Таваракан режимин, Аказгайн режимин, Азат Арцакел, Кавантаркиадней, Армина Шуцани, Нахиварач Армина Шуцани. Айо Армина Шуцани, Дасакан Кавакакан Пантаркиале, и Армина Шуцани, Айсур, Кетневуме, Каланкитак, и Кавакакан Хаяснери Хамар. И Кавакакан Горцуне Ипсан Хамар. Сакан Хайте. Инскаруе касел бадук инчу бабое тетен сайдван дугвонш. Мезалер те каруе асни. Чине азмен кел корнес тесин дусе канг. Ешо ни вечер. Де камел карми гарки амар мирко экспонат пати паен ели. Вор цвиста насни найт сава тане мен шарвазане ва саворе хосма. Барно глен гранка барнен кели. Јор меске барнен ели. Сајан шачка. Хеанг ексталанка барнен. Дер хеанг јеревич енста цел кам. А. Але ми атус мен тесни нармен инка марсен тече. Сајахан тире. Ինչու աբերմը ինչու արևմուտքը լռում է եւ ինչու բարձ Նիկոլ Փաշինյանը այսօր դարձել է արևմուտքի բուտ գործիկը հակառուսականության դեմ պայքարում։ Կերկնում եմ արևմուտքի բուտ գործիկը Նիկոլ Փաշինյանի ռեժիմը դարձել է արևմուտքի բուտ գործիկը հակառուսականության դեմ պայքարում։ Բա Ռուսաստանի դեմ պայքարում Նիկոլ Փաշինյանը ինքը դարձել է հակառուսաստանի սիմվոլ։ Ինչ է պետք արևմուտքին։ Ես բազմիցս ասել եմ, արևմուտքին անհրաժեշտ է մի բան։ Արևմուտքը մեկ դար շարունակ ջանում է այս տարածաշրջանից հեռացնել Ռուսաստանին։ Ինչ պետք է անի, ոչ թե հետ խորհրդային։ Դե այնտեղ Վրաստանը միած Սաակաշվիլի կտան, այնտեղ միած Զելենսկի, ստեղ միած Նիկոլայ։ Իրան ասել են ախպեր ջան, մենք ռուսական ռազմաբազան հանի, Ռուսաստանին հրճի կոմոդ լավ աստացվում մուտիտը տենց այդ տրիբունին նման խոսալը բան ման, էլի խապել է ժողովրդի ուղեղները լվանալը։ Ռուսը մեր ասում են Ռուստան մեղավոր սաղ բան, սա մենք ու գարանտիաները տալիս ենք։ Ու սա այնքան ակնհայտ է։ Արևմտյան պաշտոնյաները չեն էլ թաքցնում, որ նրանց նպատակը ոչ թե Հայաստանի ինքնիշխանության վերականգնումն է, ոչ թե Արցախի հայության ինքնորոշման իրավունքի վերականգնումն է, ոչ թե Հայաստանի բարգավաճումն է, այլ Հայաստանից հակառուսաստան կերտելը։ Մակրոնը անցյալ տարի Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը Ելիսեայան պալատում ասեց, որ 44-րդ պատերազմի արդյունքը շատ վատ էր։ Ինձ թվաց էս այդ Մակրոնը կհայտարարի, շատ վատ էր, որ մեր բարեկամ հայ ժողովուրդը 5000 զոհ տվեց, 10000-ից ավել վիրավոր, ի վերջո հայկական հնագույն հոգևոր և մշակութային կենտրոն Շուշին Ադրբեջանի կազմում հայտնվեց։ Բայց չէ, մեր բարեկամ Մակրոնը ասեց, գիտես Նիկոլ ջան, խիա վատ այդ արդյունքները, որովհետև ռուսները ընդ է խաղապայը մցրել։ Դրանց ցինիզմը պատկերացնում ենք։ Հիմա կաղնում են Ռուսաստան։ Ցավը տանեմ, Ռուսաստանը գերտերություն է։ Կուրիլյան, Կասինեից մինչև Կալինինգրադ։ Եթե դու Ռուսաստանի դեմ քար ես նետում, պատի պատրաստվել ես, որ ինքը կարող ատոմային բոմբով չօրինակ եմ ասենք, կամ ինչ-որ ուրիշ առնվազն ավելի մեծ քարով քո գլխին կտա։ Պատի մտածես, չէ՞, քար նետելուց առաջ պատի մտածես, չէ՞, դու այդ որ քարը նետում ես, կմարսես թե չէ։ Ավարտեմ, ես ավարտեմ, կասեմ, Հրանտ ջան, բոլոր հարցերին կպատասխանեմ, մինչև բոլոր հարցերին ձեզ չպատասխանեմ, չեմ գնա, ոչ մի հարց անպատասխան չի մնա։ Տեսեք, կանգնում ասում է, Հապկը էս չարեց, Հապկը այն չարեց։ Նախ Հապկը դա Ռուսաստանն է։
Հայաստանը հապկում է, որովհետև այնտեղ Ռուսաստանն է։ Շատ հարգելով տաջիկներին, կիրգիզներին, ղազախներին, ասես մենք այն բելարուսներին, մենք այնտեղ ենք, որովհետև դա ռուսական անվտանգային համակարգի մի հատվածն է, որը բավականին արդյունավետ աշխատել է 30 տարի։ Այդ Ռուսաստանն է մեզ 50,000 տոննա ձրի զենք տվել, այդ Ռուսաստանն է մեզ Իսկանդերներ տվել, այդ նաև Ռուսաստանի ռազմական օժանդակության արդյունքում է հայ-թուրքական սահմանը տենց հանգիստ եղել։ Բայց երբ որ դու չես գնում Պուտինին դիմավորում, դրանից դու Պուտինին չես վատություն անում։ Ղազախստանի նախագահ Տոկաևն էլ է ինքնիշխան քաղաքականություն վարում, փորձում նամակներով բան ցույց տալ, բայց գիշերը 4-ին գնում է ինքնաթիռի մոտ օդանավակայանում մինուս 20-ին Պուտինին դիմավորում։ Հասկանում ես, կա պրոտոկոլ, կա փոխադարձ հարգանք։ Եթե հարա Ռուսաստանը քեզ $165 գազ ա տալի, եթե քեզ ձրի զենք ա տալի, եթե քո սահմանները այսօր հայ-արանական, հայ-թուրքական պահում ա, եթե քո գյուղատնտեսական ապրանքների 99%-ը ռուսական շուկան ա, այդ կոնյակից սկսած մինչև չի, ինչ ասես, տես որ դուրս ա գալի, այդ լարսով ա գնում, լարսը մի շաբաթ փակվի, Հայաստանի կոմպը կարող ա կախվի, դու այդքանը դնում ես մի կոմ, ու Ռուսաստանի հետ արևմուտքի բզբզոցով, մտնում ես Մեյդան, ուզում ես մարսես, ես էլ կողջեմ Ռուսաստանի դիրքորոշումից Ղարաբաղյան հիմնահարցում, ես էլ ուզում եմ 1000 ու մի հարց, բայց հարցերը սենց չեն լուծվում, չի կարելի կանգնել ասուլից հրավիրել ու հայտարարել, որ հապկի զորավարժություններից հրաժարվում ենք, որովհետև ռուսական ռազմական ներկայությունը գրգռում Ադրբեջանին և Թուրքիային։ Դիշ չէ կարա դուք։ 30 տարի այդ ռուսական ռազմական ներկայությունը պահել է հայ-թուրքական սահմանը։ Այսինքն Հայաստանի սպառնալիքը ոչ թե Թուրքիան ու Ադրբեջանին, այլ Ռուսաստանը։ Հա՞։ Հիմա գանք այդ հայ-ռուսական ու հայ-թուրքական սպառնալիքին, ով չգիտի ասեն։ Երեք այն օրը մի հատ պատգամավոր ունեն, չէ, Մելքոյանն էլ է, Մելքոյանն էլ չէ ասել բան, Գևորգ Պապոյանը, չգիտեմ, դրանցից էլ սաղ է բեկեն, էլի, որ ասում է Շեփանի հետ լավ ճանապարհ է Ադրբեջան վերնափոխադրումների, չէ, որ ասում էր բանը, սպառնալիք չի եղել, երբեք Թուրքիան 91 թվականից հետո, սաղինքա 91 թվականից հետո ասում էր, երբեք Թուրքիան չի սպառնացել Հայաստանի, երբ չի կարելի մարկանց էշի տեղ դնել, իրանք եթե անգրագետ են, տգետ են, չի կարելի մի ամբողջ 3 միլիոնանոց ազգի, որը տվել է համաշխարհային գիգանտներունակ, Համբարձումյան, Մերկելյան, չգիտեմ, Խաչատուրյան, Նեժդե, Թումանյան, էշի տեղ դնել էլի, բայց ասեն, 92 թվականի մայիսի 20-ին, թուրքական բանակը ուղիղ արդեն հրաման ուներ մտնելու Հայաստան, ռազմական միջամտության։ Մայիսի 20-ին Ռուսաստանի մարշալ Շապաշնիկովը հայտարարեց, որ եթե Հայաստանի վրա մի հատ արկընկնի, կսկսի երրորդ համաշխարհային պատերազմը։ Եվ միայն Ռուսաստանի մարշալ Շապաշնիկովի այդ կանխարգելի ջերմությունից հետո հնարավոր եղավ կանխել թուրքական հարձակումը Հայաստանի վրա, Թուրքիայի, Ադրբեջանի չէ, Թուրքիայի, Շուշիից հետո, 92-ի մայիսի 20-ին, 93-ի փետրվարին, երկրորդ անգամ Թուրքիան սպառնաց Հայաստանին, այն ժամանակ էլ Թուրքիա գնաց Ռուսաստանի դաշտության հարգարժան, երջանկահիշատակ պաշտպանության նախարար Պավել Գրաչովը, օդանավականից տեղեց իջավ, օդանավականում մտավ մի հատ սենյակ, մի հատ գործողություն արավ, դուրս եկավ, ասես ուրեմն Հայաստանը մեր դաշնակիցն է, չշփոթվեք, ու թողեց գնաց, եթե կեսային ասում էին եկավ, տեսավ, հաղթեց, Գրաչովին ասում էին եկավ, այդ գործողություն արեց, հաղթեց ու գնաց։ Երրորդը 93 թվականի հոկտեմբերին
Երբ որ Ռուսաստանում տեղի ունեցավ պետական հեղաշրջման փորձ, Թուրքիայում տեղի է ունենում անվտանգության խորհրդի նիստ, որտեղ Թուրքիայի այն ժամանակվա վարչապետ Թանսու Չիլլերը հայտարարում է, որ Խազբուլատով իշխանության գալու դեպքում, եթե Ելցինին հաղթեն, Թուրքիան մեջբերում եմ չափավոր հարված կհասցնի Հայաստանին։ Այդ չափավորը մենք չգիտենք, ատոմականին կհարված էին, լեննականին կհարված էին, Երևանին կհարված էին, Ալավերդում, թե Երևանի, թե ստեղ։ Եվ միայն Ելցինյան ուժերի հաղթանակը ձերբազատեց մեզ նոր հայ-թուրքական պատերազմից։ Ավելին, հոկտեմբերի 5-ին, 93 թվականին, նախագահ Տեր Պետրոսյանը հայ-թուրքական սահմանին համար մեկ անվտանգության խորհրդի նիստ հրավիրեց և անվտանգության խորհրդի որոշմամբ համար մեկ տրվեց ամենաբարձր ռազմական պատրաստությունը։ Գան մեր օրեր, 2020 թվականին, ում բայրակթարներն է սպանել մեր երեխաներին։ Այո, այո, մակունց հասմը չեմ կարծում, որ իրանք կներգրավեն։ Երկու տարի շահունակ այս մարդը կոկորդը շճղում էի, ասմ էի արա, հերիկա սևուս պիտական էիք, հերիկա նախկին նախագաներու գեներալներ բրնեք, հերիկա հանրապետականների տները խուզարկություն ուղարկեք, Ալիևն ու Էրդողանը Բաքվում արդեն երկու աճ չքերթ են արել, իրեք հատել համատեղ զորավարժություն, բայց ոչ, իրա համար սպառնալիքը մենք էինք, ոչ թե Ադրբեջանն ու Թուրքիան։ Եվ ինչ եղավ, 22-20 թվականի պատերազմ եղավ Հրանտ ջան, որի արդյունքում Թուրքիան ուղիղ ուներ կոնկրետ կառավարում։ Չկա Ադրբեջան առանձին պետություն, Ադրբեջան պետության հայրը Հեյդար Ալիևը, ասելա չէ, մեկ ազգ, երկու պետություն։ Ու այսօր դու ուզում ես սպառնալիք համարել Ռուսաստանին, ոչ թե Թուրքիային ու Ադրբեջանին։ Եթե ես աշխարհի երեսում կամ մի պետություն, որը Ադրբեջանի բոլոր հակահայկական, ֆաշիստական քայլերն արդարացնում է և օժանդակում է, դա Թուրքիան է, այդ մարդիկ չեն էլ թաքցնում։ Չավուշօղլուն ասում է, Օսմանցի թուրքը մինչև վերջի մարդը կզոհվի Ադրբեջանի